Պատերազմական գործողություններին իրենց բացասական ազդեցությունն են ունեցել նաև անասնապահության ճյուղի վրա։ Ռմբակոծության հետևանքով խաթարվել են տոհմակայանի ջրամատակարարումն ու էլեկտրամատակարարումը։ Խնդիրները լուծել են, վստահեցնում է գյուղատնտեսության նախարարի տեղակալ Տիգրան Արստամյանը։ Ի դեպ, պատերազմական օրերի ընթացքում տնտեսությունը չի դադարեցրել աշխատանքը։ Կաթը մթերել ենք Արցախ կաթ, և այսօր նորից մենք ուզում ենք անցնել իրոք բնականոն աշխատանքի, և տոհմային կայան, ինչպես 2008 թվականի ստեղծման օրից նպատակ էր հետապնդում Հանրապետությունում տոհմային գործի վերականգնման, տոհմային կորիզի ստեղծման, այսօր էլ նույնպես շարունակելու է այդ աշխատանքը։ Մենք նույն, ասենք, այդ ծրագրերը, որոնք կապված են տեղական նախիրի մթերատվության բարձրացման հետ, շարունակելու ենք այդ աջակցության ծրագրերը ֆերմերների հետ։ Գործունեության 12 տարվա ընթացքում խնապատում տեղակայված տոհմային այս կայանը նշանակալի ձեռքբերումներ է գրանցել։ Արդյունքում մինչ պատերազմական գործողությունները Արցախում ավելի քան 8000 գլուխ խառնածին խոշոր իղջերավոր անասուն ունեին, որոնք իրենց մթերատվության բարձր մակարդակով զգալիորեն տարբերվում էին տեղական նախրից։ Ոլորտի պատասխանատուները վստահեցնում են, ամեն ինչ անելու են, որպեսզի այսու հետ էլ առաջընթաց գրանցվի գյուղատնտեսական այս ճյուղում։ Մենք պիտի ավելի շատ աշխատենք այդ ուղղությամբ, որպեսզի նորից կարողանանք անասնապահությունը գոնե հասցնենք այն եղած աստիճանին ու նաև զարգացումը շարունակենք։ Միանշանակ մեր երկու տոհմային տնտեսությունները աշխատելու են, առաջիկայում այնպես ինչպես միշտ աշխատել են։ Անասնապահությամբ զբաղվողների համար գյուղնախարարության որդեգրած աջակցության ծրագրերն այսօրվա դրությամբ դադարեցված են։ Կրած վնասների չափերի ճշտումներից հետո կրկին հանդես են գալու ծրագրերով, հնին զուգահեռ մշակելով նաև նորերը։ Արցախում այսօրվա դրությամբ գործում է խոշոր իղջերավոր անասունների երկու տոհմակայան, խնապատից բացի նման տնտեսություն ունենք նաև նորագյուղում։ Երկու տնտեսություններն էլ, ասեմ, այս պատերազմի ժամանակ աշխատել են, միշտ էլ աշխատել են։ Փառք Աստծո, նման մեծ վնասներ չի եղել այս տնտեսություններում, սակայն նորից եմ ասում, միանշանակ իր բացասական ազդեցությունն է ունեցել, բայց ամեն դեպքում բոլոր այս խնդիրները շտկելու ենթակա խնդիրներ են, և առաջիկայում երկու տնտեսությունները լրիվությամբ կանցնեն բնականոն աշխատանքին։ Գենադի Երեմյան, Մերուժան Հայրապետյան, օր